Հայրենիքում ու Սփյուռքում բնակվող արժանապատիվ հայեր, ելնելով մեր երկրի առջև ծառացած բնաջնջման վտանգից, այսօր էլ ավելի եմ կարևորում ազգային ուժերին աջակցելը։ Ազգովի կանգնած ենք մեր ինքնության ու պետականության կործանման վտանգի առջև։ Լեզու, կրոն, մշակույթ՝ սրանք գործիքներ են, որոնք փոքր ազգերը պարտավոր են պահել որպես արժեք, որպես պետականության ու անկախության գրավական։ Սակայն ներկա թրքամետ իշխանություններն անում են ամեն բան՝ պետականության ու անկախության այս հիմնաքարերը խեղաթյուրելու և քանդելու ուղղությամբ։ Ուստի հիմա, առավել քան երբեք, պահն է կանգնելու ազգային քաղաքական ուժի, ազգային ժողովրդավարական բևեռի կողքին, փրկելու մեր պետականությունը, արժանապատվությունն ու ինքնությունը։ Խնդրում եմ միանալ հունվարի 5-ին և 6-ին ազգային ժողովրդավարական բևեռի կողմից կազմակերպվող դրամահավաք-թելեթոնին։ Սիրելի հայեր, հավատացած եղեք, որ մեր փոքր լուման ներդնելով մասնակիցը կլինենք հայրենիքի փրկության ազգանվեր գործին։